Հայաստանի Հանրապետության ոստիկանության Արտաշատի բաժնիքրեական հետախույզները բացահայտել են Արտաշատ քաղաքում մայիսի 14-ին տեղի ունեցած բնակարանային գողության դեպքը։ Պարզվել է, որ տուժողին հասցվել է շուրջ 3 միլիոն դրամի վնաս, նույն շենքի հարևան մուտքի 20-ամյա բնակչի կողմից։ Վերջինս հայտնաբերվել և բերման է ենթարկվել ոստիկանության Արտաշատի բաժին և տվել խոստովանական բացատրություն։ Երիտասարդն իրեն մեղավոր է ճանաչել և ստորագրությամբ բաց թողնվել։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ։ Ժողովրդական հայտնի ասացվածքն ասում է. «Տանդ դուրը փակ պահիր, հարևանիդ էլ գող մի հանիր»։ Այս դեպքում սակայն տանտերերին փակ դռներն ու պատուհանները չօգնեցին խուսափել հարևանի գողությունից։ Արտաշատ քաղաքի այս շենքի բնակարաններից մեկում 2020 թվականի մայիսի 14-ին տեղի էր ունեցել առանձնապես խոշոր չափով գողություն, առանց ակնհայտ հետքերի և խառնաշփոթ ստեղծելու։ Այս և այլ շոկային հանգամանքներ Արտաշատի բաժնի ոստիկանների կողմից հետո պիտի պարզվեին։ 2020 թվականի մայիսի 14-ին Հայաստանի Հանրապետության ոստիկանության Երևան քաղաքի վարչության օպերատիվ կառավարման կենտրոնից ոստիկանության Արտաշատի բաժին հաղորդում է ստացվել այն մասին, որ իրենց է զանգարել Արտաշատ քաղաքի բնակիչ Գուրգեն Կամոյի Սիմոնյանը և հայտնել, որ իր տանից գումար են գողացել։ Մեկնած օպերատիվ խումբը պարզել է, որ Գ. Սիմոնյանի տանից գողացել են առանձնապես խոշոր չափերի 2.800.000 ՀՀ դրամ գումար, արծաթյա զարդեր, դրամապանակից 30.000 ՀՀ դրամ գումար, պատճառելով մոտ 3 միլիոն նյութական վնաս։ Տանտերերը նույնիսկ չէին էլ ենթադրել, որ գողոնը կհայտնաբերվի իրենց հարևան մուտքի բնակչի նկուղից, իսկ իրենց բացակայության ընթացքում նույն հարևանի տղան կսողոսկի իրենց բնակարան կանխամտածված գողություն կատարելու նպատակով։ Առանձնապես բնակարանը խառնած վիճակում չէր, տարված տարաբնույթ միջոցառումների արդյունքում հետագայում պարզվեց, որ հանցագործությունը կատարվել է հարմարեցված բանալիով։ Դեպքի կապակցությամբ ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումներով պարզել է, որ հանցագործությունը կատարել է տուժողի հարամարության բնակվող 20-ամյա երիտասարդ։ Մեզ հետ զրույցում տուժողը մանրամասնեց, թե ինչպես են նկատել, որ իրենց տանից կատարվել է գողություն և ինչ միջոցներ են ձեռնարկել։ Մենք տանը չենք խնջույք ենք մասնակցել, այդ օրը չենք նկատել, որ տանից գողություն են արել, հաջորդ օրը կինը մատանին վերցնելուց եղել, արծաթյա։ Այդ ընթացքում տեսելա, որ բացակայում մատանին և ընդեղ մի քանի այլ բաներ, արծաթյա, ու ընդհորում է ժամանակ պորտմաննա ստուգել, գումար կար մեջը 30.000 դրամ, 30.000 դրամն էլ մեջը չի եղել, հետո ազանգը տվել ինձ, ես մոտեցել եմ տուն, ու այդ դեպքում նայել եմ, որ մյուս գումարը տեղում է տեղում չի, այդ ընթացքում տեսել եմ, որ մյուս գումարն էլ տեղում չի ու զանգարել եմ 103։ Ինչքան գումար էր ընդհանուր առմամբ կորել ձեր տանից։ 2.830.000 դրամ։ Մենք չենք է կասկածում տվյալ անձինում, որ բերման է ենթարկել։ Ենթադրյալ հանցագործություն կատարած անձը հայտնաբերվել և բերման է ենթարկվել ոստիկանության Արտաշատի բաժին և տվել բացատրական խոստովանություն, որի ընթացքում 20-ամյա երիտասարդը իրեն մեղավոր է ճանաչել։ 2020 թվականի մայիսի 16-ին Արատի մարզի Շամյան գյուղի կենտրոնական փողոցից բերման է ենթարկվել ոստիկանության Արտաշատի բաժին և տվել ինքնախոստովանական բացատրություն։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ, նախապատրաստվում են նյութեր։